Հունիսի 11-ին Աստղիկ բժշկական կենտրոնի սրտաբանական արիթմոլոգիական բաժանմունքի մասնագետները սեմինար են անցկացրել Հայաստանի սրտաբանների, թերապևտների և ընտանեկան բժիշկների համար։ Սեմինարի նպատակն է ցույց տալ, թե ինչ է իրականացվում աշխարհում սրտաբանության և արիթմոլոգիայի բնագավառում, և այսօրվա ելույթներից պարզ եղավ, որ մեր կլինիկայում իրականացվում են բոլոր այն միջամտությունները։ Պարբերական բնույթ կրող սեմինարն անցկացվում է տարվա մեջ երկու անգամ։ Սեմինարը մի քանի նպատակ ունի. ներկայացնել արիթմոլոգիա ծառայության նորամուծությունները, բուժման նոր եղանակները, ինչպես նաև Աստղիկ բժշկական կենտրոնի հնարավորությունները։ Այսօր Աստղիկ բժշկական կենտրոնը ներկայանում է հանրությանը, Հայաստանի սրտաբանությանը իր ամբողջական լրիվ ծառայությամբ։ Արիթմոլոգիայի բնագավառում վերջին տարիների նորամուծությունների և մի շարք այլ թեմաների մասին զեկույցներ են կարդացել ինչպես տեղի, այնպես էլ Ռուսաստանից, Չեխիայից հրավիրված բժիշկները։ Մոսկվայի պրոֆիլակտիկ բժշկության կենտրոնի արիթմոլոգիայի բաժնի ղեկավար Կարապետ Դավթյանը Երևանում բազմաթիվ սեմինարների է մասնակցել, բայց նման մեծ լսարան առաջին անգամ է տեսնում։ Վստահեցնում է, Երևանի հիվանդանոցներն իրենց տեխնիկական հագեցվածությամբ չեն զիջում արտասահմանի հիվանդանոցներին։ 3-5 հիվանդ էլ վիրահատեցինք, որ լրիվ սենց ասենք զրուցելու չլիներ այս այցնեվիրված, ինչպես ասացի, ես սիրում եմ ոչ թե զրուցայի գործը, նաև մենք մի փոքր էլ աշխատեցինք, որ ավելի հիմնավորենք մեր ճանապարհորդությունը։ Լսարանում թերապևտներ, սրտաբաններ, ընտանեկան բժիշկներ, ինչպես նաև ապակա բժիշկներ ուսանողներ էին։ Ներկաները վերջում հարցաթերթիկի միջոցով ընտրել են հաջորդ սեմինարի թեմաները։ Արտասահմանից եկած մասնագետները սեմինարից բացի նաև աշխատում են տեղի բժիշկների հետ։ Նունե Գրիգորյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։